Նիկոլ Փաշինյան, ամեցեք։ Շնորհակալություն, տիկնայք եւ պարոնայք, սիմվոլիկ է, որ զբաղվածության մասին եւ պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքների նախագծերը քննարկում ենք իրար ետևից։ Հայաստանում գործազրկության նպաստը 18,000 դրամ է։ ՀՀԿ խմբակցության անդամ Հակոբ Հակոբյանը, որ հարակից զեկուցող է երկու օրենքների պարագայում էլ, գործազրկության հարցի քննարկման ժամանակ հստակ տարընթերցումների տեղիք չտվող հայտարարություն արեց։ Անբարոյականություն է գործազուրկին 18,000 դրամ նպաստ առաջարկելը, ասաց նա։ Եվ ինչպես լուծեց ազգային ժողովը բարոյական այս թնջուկը, բռնեց եւ վերացրեց գործազրկության նպաստի ինստիտուտը, իհարկե կառավարության առաջարկությամբ։ Եվ ահա սրանից բառացիորեն ժամեր անց ազգային ժողովը քննարկում է Սերժ Սարգսյանի աշխատավարձը 203%-ով բարձրացնելու, այսինքն 436,000 դրամից 1,322,000 դրամ դարձնելու, Տիգրան Սարգսյանի եւ Հովիկ Աբրահամյանի աշխատավարձերը 373,000 դրամից 1,190,000 դրամ դարձնելու, այսինքն 218%-ով բարձրացնելու մասին հարցը։ Նրանք այն մարդիկ են, որոնց այսօրվա պաշտոնում գտնվելու ընթացքում աղքատությունը Հայաստանում 27.6%-ից աճել հասել է 35%-ի, արտագաղթը ահագնացել։ Կարելի է կարծել, որ այս պաշտոնյաները խեղճ են եղել փողից։ Ցածր աշխատավարձ են ստացել, դրա համար է նրանց պաշտոնավարման հետևանքները աղետալի Հայաստանի համար։ Կառավարության անդամներն իհարկե ունեն այս նախագիծը հիմնավորող փաստարկ։ Նրանք կասեն, որ 2014 թվականի բյուջեով աշխատավարձերի, թոշակների ընդհանրական բարձրացում է նախատեսվում։ Այո, նախատեսվում է, ուսուցիչների միջին աշխատավարձը բարձրանալու է 4.7%-ով։ Եվ եթե այսօր ուսուցիչը կրթության եւ գիտության նախարարից 2.3 անգամ պակաս աշխատավարձ է ստանում, այս օրինագծի ընդունման պարագայում պակաս է ստանալու 5.3 անգամ։ Ու եթե հաշվի առնենք, որ հունվարի 1-ից մեկնարկում է այսպես կոչված կൂട്ടակային կենսաթոշակի պարտադիր վճարը, ստացվում է, որ ուսուցչի աշխատավարձի ոչ մի բարձրացում էլ իրականում չկա։ 2014 թվականի բյուջեով հաշմանդամների թոշակն էլ է բարձրանալու։ Սայլակին գանված առաջին կարգի հաշմանդամը ստանալու է ոչ թե 18,200 դրամ, ինչպես այս տարի, այլ մի ամբողջ 1,400 դրամով ավելի, 19,600 դրամ։ Աշխատանքային կենսաթոշակների այսպես կոչված բարձրացումների արդյունքում 30 տարվա աշխատանքային ստաժ ունեցող Հայաստանի քաղաքացին ստանալու է 30,200 դրամ թոշակ։ Մինչդեռ ուշադրություն դարձրեք, պաշտոնական վիճակագրությամբ պարենային զամբյուղը Հայաստանում 32,099 դրամ է։ Այսինքն 30 տարի աշխատած մարդու թոշակը նրան չի հերիքելու նույնիսկ իր անձի ամենահամեստ պարենային պահանջները բարելավելու համար։ Տիկնայք եւ պարոնայք, Հայաստանում այսօր 1,146,000 մարդ պաշտոնական վիճակագրությամբ աղքատ է, ու այդ մարդիկ ամեն օր լուրի են սպասում, թե ինչ կանի այսպես կոչված քաղաքական էլիտեն իրենց հուսահատության ճիրաններից ազատելու համար։ Եվ այսօր նրանք կստանան ճակերտավոր բարի լուրը, որ քաղաքական էլիտան որոշել է բարձրացնել ինքն իր աշխատավարձը։ Ինչ է սա, եթե ոչ ցինիզմ, աղքատության, արտագաղթի ու հուսահատության ֆոնին։ Սա ոչ այլ ինչ է, քան ցինիզմ, եւ սա ասում եմ հատուկ բոլոր նրանց համար, ովքեր փորձում են կամ կփորձեն իմ դիրքորոշումը որակել որպես պոպուլիստական։ Ինչու պիտի բարձրանա, ասենք, Սերժ Սարգսյանի աշխատավարձը 2008 թվականի մարտի 1-ին Երևանը տանկերով օկուպացնելու, թե Եվրոպաներում ու Ռուսաստանում Հայաստանը ծաղրի առարկա դարձնելու համար։ Ինչու պիտի բարձրանա Տիգրան Սարգսյանի, մշակույթի եւ քաղաքաշինության նախարարների, դատախազների ու ոստիկանների աշխատավարձերը, որ նրանք համրի նման հետևել են, թե ինչպես է օլիգարխը քարոքանդ անում մշակութային արժեքը։
Աշխատավարձերը ցածրես դրա համար են լուրում ուժ նստել։ Այդ ինչքան պիտի աշխատավարձ բարձրացնեք, որ փակ շուկայի ոչ անհայտ սեփականը տիրոջ ունեցածը վարչապետին ու նրա նախարարներին քիչ թվա։ Ինչու պիտի բարձրանա ազգային ժողովի падգամավորների ու գործող ղեկավարության աշխատավարձը։ 1 տարի է, ավելի քան 1 տարի մենք իրար հետ էստեղ ենք։ Հիշատակեք մի դեպք, երբ ռեալ ցավ ենք դարմանել գլխապատար Հայաստանից փախչող ժողովրդի համար։ Աշխատավարձները ցածր է դրա համար չեն կարողացել։ Հիմա էլ ազգային ժողովի падգամավորները բողոքում են, թե ինչու է աշխատավարձերի սանդղակում կառավարությունն իրենց հավասարեցնում փոխնախարարների հետ։ Չնեղանաք, պիտի ասեմ, դեռ գոհ եղեք, որ ԱԺ падգամավորին չեն նույնացրել կառավարության թղթերը դակողի հետ, որովհետև ինչ բերում են, դակում ենք, օրենք ենք սարքում։ Կարող եք հիշատակել թեկուզ մեկ օրենսդրական նախաձեռնություն, որ կառավարությունը հեղինակել ու չի կարողացել անցկացնել ազգային ժողովում, չեք կարող։ Ֆինանսների նախարարն ի դեպ падգամավորների աշխատավարձերը 99%-ով բարձրացնելու հիմնավորում բերեց, թե դա կօգնի падգամավորին առավել անկախ լինել։ Անկեղծ ասած, սա ինձ հիշեցրեց Օստապ Բենդերի հայտնի հարցը Շուրա Բալագանովին։ Շուրա, իսկ որքան է ձեզ հարկավոր երջանիկ լինելու համար։ Կառավարության տրամաբանությամբ ուրեմն падգամավորին անկախ լինելու համար չի բավականեցնում ընդամենը 329.805 դրամ։ Հենց այսքանով են պատրաստվում բարձրացնել падգամավորի աշխատավարձը եւ փաստորեն նույնիսկ ընդդիմությունն է համաձայն ըստ տրամաբանությանը։ Իդեպ աշխատավարձի եւ անկախության կապի մասին 5 տարի առաջ այստեղ քննարկում է եղել դատավորների եւ դատախազերի աշխատավարձերը բարձրացրել են, որպեսզի Հայաստանում ունենանք անկախ դատական համակարգ։ Տեսնում ենք ինչ դատական համակարգ ունենք։ Իմ կողմից շատ հարգված գործընկերս ասում է, որ իրենք լինելով ընդդիմության մեջ կողմ են այս օրենքի նախագծին, որ կողմ են հասկանալի է, բայց եկեք նորից նայենք ընդդիմություն լինելու հարցը։ Իմ համեստ, իմ անձնական պատկերացմամբ, համեստ պատկերացմամբ, ընդդիմություն լինելով եւ Պրոշյանի գյուղապետ Հրաչ Մուրադյանի սպանության թիվ 1 պահանջատերի դերում հանդես գալով չեն գնում եւ կողմ քվեարկում Ավետիք Բուդաղյանի սպանությունը պարտակած դատախազի տեխնացուին եւ ոչ էլ համաձայնում եմ դեսպանի պաշտոն ստանձնել։ Սա իմ իջայլոց պարզապես փաստերը ճշգրտելու համար։ Եվ ինչու պետք է բարձրանա դատախազի աշխատավարձը էլիտար սպանությունները պարտակելու գործում գնացած հաջողությունների համար։ Տիկնայք եւ պարոնայք, ես չեմ կարող կողմ քվեարկել այս օրենքի նախագծին, ոչ այն պատճառով, որ չեմ ուզում աշխատավարձս բարձրանա, այլ որովհետեւ ունեմ 3 հիմնավոր պատճառ։ Պատճառ առաջին, եթե վաղը փողոցում հանդիպեմ 30 տարվա ստաժ ունեցող իմ ուսուցչին եւ նա հարցնի, ինչու իրենց թոշակ այնքան չենք վճարում, որ գոնե հաց ու ջրին հերիքի, իսկ իմ աշխատավարձը կրկնապատկելուն կողմ եմ քվեարկել, ես չեմ կարողանա պատասխանել նրա հարցին։ Իմ պատկերացումը հետևյալն է, պետական պաշտոնյաների աշխատավարձերի բարձրացումը տոկոսային առումով չի կարող լինել ավելին, քան հաշմանդամի կամ ծնողազուրկ երեխայի նպաստինն ու թոշակինը, տոկոսային առումով։ Երկրորդ, այս փաթեթով առաջարկվում է բարձրացնել այն մարդկանց աշխատավարձը, որոնց մոտավորապես 70%-ը ներգրավված են ընտրությունները կեղծելու, քաղաքական հետապնդումներ իրականացնելու գործին եւ դերակատար են երկիր ես հուսահատ ու փակուղային վիճակին հասնելու հարցին ու չեմ կարող դիրքորոշում չարտահայտել նրանց արածի ու չարածի կապակցությամբ։ Եվ վերջապես երրորդ, չեմ կարող քվեարկել Սերժ Սարգսյանի, Հովիկ Աբրահամյանի, Տիգրան Սարգսյանի աշխատավարձը բարձրացնելու օգտին, որովհետև եթե անեմ դա կնշանակի ընդունում եմ, որ նրանք արժանի են աշխատավարձերի բարձրացման։ Իսկ ես կարծում եմ, որ իրականում ոչ միայն արժանի չեն, այլ համարում եմ, որ նրանք արժանի են անհապաղ պաշտոնանկության լավագույն դեպքում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Լևոն Մարտիրոսյան, համեցեք։